Ազգային ժողովում քննարկումների ժամանակ որոշվել էր, որ պետք է այսպիսի միջոցառումներ իրականացվի, այսինքն անպատրաստից պետք է այցելեինք եւ զրուցեինք բժիշկների հետ, ինչ է փոխվել այս 3 ամսվա ընթացքում, արդյոք իրենց աշխատավարձների փոփոխություն եղել է եւ այլն։ Առաջի իսկ օրվանից, երբ որ մենք սկսեցինք բժշկի ձայն նախաձեռնությամբ, այսպես խոսել բժիշկների խնդիրներից, բավականին արձանագրել ենք հաջողություններ, որովհետև ամենակարևորը առողջապահության պաշտոնյաները գիտակցեցին, ընդունեցին, հանրային խոստովանեցին, որ այո, բժիշկները ունեն խնդիրներ եւ փորձում են դրան լուծումներ տալ եւ իհարկե այս պահին գոհացուցիչ չեն լուծումները, կան շատ ոչ տրամաբանական հայտարարություններ, սակայն համենայն դեպս խնդրի մասին անընդհատ խոսելով մենք նաեւ պաշտպանում ենք բժիշկների իրավունքները։ Ցավոք սրտի այսօր պետք է մեր հետ ըստ որոշման լիներ ՄԻՊ-ը, սակայն ցավոք սրտի արձագանք չի եղել ՄԻՊ-ի կողմից, որպես բժիշկների իրավունքների այսպես ոտնահարման հետ կապված եւ դուք տեսաք արդյունքում, որ բժիշկները, որոնք որ գիտակցում են, ինչպես մենք բոլորս, որ ապահովագրությունը շատ կարեւոր է, շատ ճիշտ է որ լինի, սակայն ինստիտուցիոնալ շարունակականության համար մեզ պետք է, որպեսզի այդ համակարգի ամենակարևոր մասը, կոմպոնենտը, այսինքն բժիշկները լինեն ճիշտ վարձատրված, բավարարված իրենց աշխատանքով, որպեսզի ծառայեն մեր պացիենտներին իրենց մասնագիտական առումով։ Եվ այսօր մենք տեսանք, որ բժիշկները դեռ անորոշության մեջ են, նրանք չգիտեն ինչ է լինելու, ինչպես է լինելու, դեռ քննարկումներ են կատարում Zoom հարթակներում, բայց մենք այսօր ֆիքսում ենք արդեն 4-րդ ամիսն է, որ բժիշկները ունեն աշխատավարձների եւ այլի խնդիրներ։ Եվ ցավոք սրտի այս բժիշկները, որոնք որ միակ եկամտի աղբյուրը աշխատավարձն է եւ շատերը բողոքում են, որ ունեն վարկային, տարբեր հարկային պարտավորություններ, նրանք ունեն ռեալ, այսպես ասած, բողոքը, որ մենք չենք կարող բանկերին ասել, սպասեք, մինչև նախարարությունը որոշումներ կկայացնի։ Կարծում եմ այսպիսի այցերը շարունակական կլինեն, որպեսզի մինչև մենք հասկանանք ինչ է կատարվում եւ ինչպես են պահպանվում բժիշկների իրավունքները։